Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Shant հեռուստաընկերության բոլոր ալիքները. Shant Premium, Shant Serial, Shant Music, Shant News. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ռուսական թատերական արվեստը հնարավոր չէ պատկերացնել առանց մեր հայրենակիցների։ Բեմի մեծագույն վարպետներից շատերը հայկական ծագում են ունեցել՝ Վլադիմիր Նիմիրովիչ Դանչինկա, Եվգենի Վախտանգով, Ռուբեն Սիմոնով, նրանց հիմնած ավանդույթներին հավատարիմ, այժմ էլ ազգությամբ հայ թատերական ռեժիսորները փորձում են երևացող տեղ զբաղեցնել ռուս գործընկերների շարքում։ Կարեն Ներսիսյան, թատերական ռեժիսոր, Մոսկովյան հին թատրոն, թատերական անկախ ընկերակցության հիմնադիր ուղեկավար։ 2018 թվականի նոյեմբերից Երևանի Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար։ Կարեն, նախ ես պետք է պարզեմ, թե որտեղից են ձեր արմատները, ներսիսյանները որտեղացի էին։ Լուրջ հարց է, ես երևի ստիպած կլինեմ ռուսերեն է անցնեմ։ Խնդրեմ, համեցեք։ Աթեց մոյ… Հայրս լենինականում է ծնվել, արմատներս արևմտյան Հայաստանից են, Վանից, մեր իսկական ազգանունը Տեր Ներսիսյան է։ Հոգևորականներ են եղել։ Այո, տոհմի հիմնադիրը քահանա է եղել, նախապապս էլ էր քահանա, 1915-ին մերոնք փախել են ու հասել Ալեքսանդրապոլ, նախապապիս քույրերը գաղթի ճանապարհին կորել են։ Ամիսներ անց նախապապս վերադարձել է Վան քույրերին փնտրելու, թուրքերը նրան սպանել են իր իսկ եկեղեցու շեմին, նրա զավակները կյանքը շարունակեցին արևելյան Հայաստանում։ Թատրոնը ձեր ընտանիքում միշտ հատուկ տեղ է ունեցել, գիտեմ, որ ձեր պապիկը թատրոնի հետ ուղղակի առնչություն ուներ։ Այո, նա Լենինականի դրամատիկական թատրոնի երաժշտական ղեկավարն է եղել, նվագախումբ է ղեկավարել, դիրիժոր էր, կոմպոզիտոր, մտերիմ է եղել Արամ Խաչատրյանի հետ, իսկական մտավորական էր, ինչպես և հայրս։ Հայրս արդեն Երևանում էր ապրում, երբ ես ծնվել եմ։ Իսկ դուք թատրոնով երբ տարվեցիք, դեռ դպրոցական էիք։ Նույնիսկ ավելի շուտ, միշտ երազել եմ թատրոնի ռեժիսոր դառնալ։ Հարևան երեխաների հետ Բաքու մանկական ներկայացումներ էինք բեմադրում։ Մի անգամ նույնիսկ տիկնիկային թատրոն եմ կազմակերպել։ Դպրոցում արդեն բավական լուրջ թատերախումբ էի ստեղծել։ Մեր մասին թերթերում հոդվածներ էին գրում, հեռուստատեսությամբ ռեպորտաժներ էին նկարահանում։ Ինձ թվում է 5-րդ դասարանից հետո ես արդեն չէի էլ սովորում դպրոցում, քանի որ հստակ գիտեի, որ ռեժիսոր եմ դառնալու։ Ոչ թե դերասան, այլ հենց ռեժիսոր։ Դերասան ինձ երբեք չեմ պատկերացրել, դրանք շատ տարբեր մասնագիտություններ են։ Դպրոցը ավարտելուց հետո պարզ էր, որ ընդունվելու եք թատերական ինստիտուտ։ Դա պարզ էր դեռ 5-րդ դասարանում։ Ո՞ր կուրսում եք սովորել։ Երվանդ Ղազանչյանի։ Լավ դպրոց եք անցել։ Очень я благодарен Ерванду Хачатурову. Այո, Ղազանչյանին երախտապարտ եմ։ 4-րդ կուրսում նա ինձ ասաց, Կարեն, գործով զբաղվելու ժամանակն է։ Ահա քեզ թատրոնը, գնա ու ինքնուրույն բեմադրիր, ինչ ուզում ես, դու կարող ես։ Այդ ժամանակ ես 20 տարեկան էի, պատանի հանդիսատեսի պետական թատրոնում բեմադրեցի Մոլիերի Պարոն դե Բուրսոնյակը, ինքնուրույն, անվանի դերասաններ էին ներգրավված, վաստակավոր արտիստ Արմեն Սանտրոսյանն էր խաղում։ Հետաքրքիր է, ինչ է զգում փորձառու վաստակավոր արտիստը, երբ 20 տարեկան տղան գալիս է ու ասում է, ուզում եմ անեք այսպես ու այսպես։ Չգիտեմ, երևի իրեն այնքան էլ լավ չէր զգում, բայց այնքան ինքնավստահ էի, երևի հենց դա էլ տպավորել էր դերասաններին, նրանք անխոս կատարում էին իմ բոլոր պահանջները։
Երևանի Ստանիսլավսկու թատրոնում էլ հասցրեցիք ինչ-որ բան բեմադրել մինչև Մոսկվա գնալը։ Այո, 4-րդ կուրսում էի, երբ Ստանիսլավսկու անվան թատրոնի գեղարվեստական ղեկավար Ալեքսանդր Գրիգորյանը ինձ հրավիրեց։ Առաջարկեց ռեժիսորի հաստիքային աշխատանք։ Մինչև Մոսկվա գնալս այնտեղ երկու ներկայացում բեմադրեցի։ Մոսկվա գնացի կարմիր դիպլոմս ստանալուն պես։ Իսկ սկզբանե գիտեի, որ Մոսկվայում պետք է ինքնադրսևորվեմ, դրանում կասկած չունեի։ Երևանը փոքր էր ձեզ համար։ Ինքս չէի համարձակվում դա ասել, բայց եթե դուք ասացիք, կհաստատեմ։ Իսկապես այդպես էի համարում։ Ներեցեք անհամեստությանս համար, իրականում ես փորձել էի Մոսկվայում հաստատվել դպրոցն ավարտելուց հետո։ 16 տարեկանում դիմեցի Մոսկվայի Թատերական արվեստի պետական ինստիտուտ։ Քննությունների բոլոր փուլերն անցել էի, բայց վերջում միայն ինձ ասացին, «Ախր շատ երիտասարդ եք դեռ, 16 տարեկան, լավ կլինի, մինչև Թատերական ինստիտուտ ընդունվելը, մի քիչ գործնական փորձ ձեռք բերեք թատրոնում. Գնացեք, թատերական կուլիսների փոշին շնչեք, եկող տարի կգաք, ձեզ կընդունենք»։ Բայց այնպես ստացվեց, որ ընդունվեցի Երևանի Թատերական ինստիտուտը։ Այնուամենայնիվ ուզում էի ուսումս Մոսկվայում շարունակել։ Այդ ժամանակ Թատերական արվեստի պետական ինստիտուտում կուրս էր հավաքում հռչակավոր Պյոտր Ֆոմենկոն։ Նա շատ երկար քննեց ինձ ու ասաց. «Կարեն, հավատացեք, դուք սովորելու կարիք չունեք, գնացեք ու աշխատեք, դուք պատրաստ եք»։ Նա ինձ ստիպեց հավատալ, որ ես կարող եմ։ Ռուսաստանյան թատերական շրջանակներում Կարեն Ներսեսյանը հեղինակություն ունեցող գործիչ է։ Տաղանդից բացի նրան գնահատում են նաև աննախադեպ աշխատասիրության համար։ 47 տարեկանում նա հասցրել է 58 թատերական ներկայացում բեմադրել։ Մոսկվայում իր ռեժիսորական կարիերան Կարեն Ներսեսյանը սկսել էր Ունիկիցկի Խվարոտ թատրոնում։ Բեմադրություններ է արել Արմեն Ջիգարխանյանի թատրոն-ստուդիայում։ 1999-ից 2008 թվականը եղել է Բուֆ թատրոնի գեղարվեստական ղեկավարը։ 2002-ին հիմնադրել է Հին թատրոն թատերական անկախ ընկերակցությունը, որի ղեկավարն է մինչ օրս։ Ղեկավարել է Մոսկվայի Պերովսկիի դրամատիկական թատրոնը, եղել է Ռիզանի մարզային դրամատիկ թատրոնի գլխավոր ռեժիսորը։ Ներկայացումներ է բեմադրել Նիժնի Նովգորոդի, Տալյատիի, Բառնաուլի, Տագանրոգի թատրոններում։ Որպես հրավիրյալ ռեժիսոր աշխատել է ամերիկյան Կոնեկտիկուտ նահանգի Յուջին Օնիլ կենտրոնում, Պրահայի Բաց Անտեպրիզի թատրոնում, Ալմատիի Լերմոնտովի անվան ռուսական թատրոնում։ Կարեն Ներսեսյանի ռեժիսորական աշխատանքը չի սահմանափակվել միայն թատրոնով։ Նա մոսկովյան մայրաքաղաք հեռուստահալիքում հեղինակային հեռուստահաղորդում է ունեցել, սերիալներ է նկարահանել ամեդիա կինոընկերությունում։ Կարեն, Մոսկվայում սկսել էիք Մարկ Ռազովսկու թատրոնից, ինչպես նա հավատաց, որ դուք կարող եք իրեն օգտակարել։ Ռազովսկին շատ խորաթափանց է, մարդուն անմիջապես ընկալում է։ Մեր առաջին հանդիպման ժամանակ նա ինձ հրավիրեց ու ռեժիսոր նշանակեց, հետաքրքիր էր մեր բաժանումը։ Տարիներ անց, երբ ես արդեն մի քանի հաջող ներկայացում էի բեմադրել ու թատերական շրջանակներում որոշակի համբավ էի ձեռք բերել, Մարկ Ռազովսկին ինձ ասաց. «Ես քեզ թատրոն ընդունեցի, երբ դու դեռ պատանի էիր. Հիմա դու կայացած ռեժիսոր ես, իմ թատերախումբը քո շուրջն է համախմբվել. Դու պետք է հասկանաս, որ ես ու դու մի թատրոնում արդեն չենք տեղավորվում, կամ ես պետք է հեռանամ ու նոր գործ փնտրեմ, կամ դու»։ Դա իրականում կոմպլիմենտ էր։ Այո, չհամարձակվեցի նրան առաջարկել, որ իր իսկ ստեղծած թատրոնից հեռանա ու իրերս հավաքեցի։ Նոր գործ գտնելը ինձ համար խնդիր չէր, քանի որ զուգահեռ նաև այլ թատրոններում էի ներկայացումներ բեմադրում։ Այ ես հենց այդ թեմայով հարց ունեի։ Դուք ոչ թե 1-2, այլ տասնյակից ավել թատրոնների հետ եք աշխատել։ Դա լավ է թե վատ ռեժիսորի համար։ Ինչու մի տեղում երկար չեք մնում։ Դա շատ լավ է ռեժիսորի համար։ Դե բայց եթե արդեն գտել եք ձեր թատրոնը, որը ձեզ համար հարազատ է դարձել, որն է իմաստը այն թողնելու ու ուրիշ թատրոն գնալու։ Եթե խոսում ենք հարազատ դարձած թատրոնի մասին, ապա ինձ համար ամենահարազատը իմ ստեղծած թատրոնն է։ 2002 թվականին Մոսկվայում հավաքեցի իմ սեփական թատերախումբը։ Այն կոչեցինք Հին թատրոն թատերական ընկերակցություն։ Ինչ է նշանակում թատերական ընկերակցություն։ Թատրոն է, քանի որ մեր դերասանները նաև այլ թատրոններում էին խաղում։ Այդպես կոչեցինք։ Թատրոնը ուներ սեփական բեմ։ Ոչ, տարբեր բեմեր էինք վարձակալում։ Խմբում և երիտասարդ դերասաններ կային, և Ռուսաստանի ժողովրդական արտիստներ։
Կայացած թիմ էր, ինչու դադարեց գոյություն ունենալ։ Խնդիրը փողն էր։ Ես և տնօրեն էի, և պրոդյուսեր, և ռեժիսոր, ու դրա համար չէի էլ վարձատրվում։ Այլ թատրոններում վաստակածս ողջ գումարը ներդնում էի այդ գործում։ Դուք պատկերացնում եք, թե ինչ արժե օրինակ Մայակովսկու անվան թատրոնը վարձակալելը։ Իսկ դեկորացիաների գինը, պատկերացնում եք, այդ ամենը շատ մեծ ծախս էր։ Մի օր հասկացա, որ էլ չեմ դիմանում։ Մանավանդ, որ այդ ժամանակ ինձ սկսեցին ավելի ակտիվ հրավիրել մարզային թատրոններում բեմադրություններ անելու։ Թատերախումբը այժմ էլ կա։ Այն գործում է։ Իհարկե, պարզապես մենք ժամանակավորապես դադարեցրել ենք ներկայացումներ բեմադրելը։ Հենց զգամ, որ ազատ ժամանակ ունեմ, կվերսկսեմ։ Ասացիք, որ ձեզ հաճախ էին հրավիրում մարզային թատրոններ։ Ձեզ մեջ տեսնում էին այն ճգնաժամային մենեջերի, որ իզորու էր քանդվող մեխանիզմը կրկին գործարկել։ Միշտ չէ, որ այդպես է եղել։ Օրինակ Տոլյատիի թատրոնի դեպքում այդպես էր։ Երբ գնացի այնտեղ, թատրոնը ճգնաժամի մեջ էր։ Թատերախումբը պառակտված էր, դերասանների մեծ մասը հեռացել էր, տնօրենը երիտասարդ ու անփորձ աղջիկ էր, ինձ համար հետաքրքիր էր, որոշեցի ընդունել մարտահրավերը։ Արդյունքում ամեն ինչ ստացվեց։ Հիմա թատրոնը լավ վիճակում է ու լավ համբավ ունի։ Դուք նաև հեռուստատեսությունում եք աշխատել, ինչ որ իմաստով գործընկերներ ենք։ Հեռուստատեսությունում աշխատում էի փող վաստակելու համար, սերիալներ էի նկարահանում ամեդիա կինոընկերությունում։ Հաշվի առել եք, որ ամեդիայի տերը հայրենակից է, Ալեքսանդր Ակոպովի հետ առնչվել եք։ Ոչ, եթե հայրենակից լինելը պետք է դեր խաղար, ընտրությունս շատ մեծ կլիներ, քանի որ ռուսաստանյան կինոընկերությունների կեսը հայերինն է։ Նույնը նաև հեռուստատեսության ասպարեզում է, ինձնից լավ գիտեք, բայց դա դեռ չի խաղացել։ Ակոբովի հետ չէի էլ շփվում, ամեդյան մեծ ընկերություն է, այնտեղ ինձ նման հարյուրավոր ռեժիսորներ էին աշխատում։ Երկար չմնացի ամեդյայում, քանի որ թատրոնում պետք է Վիլյամ Սարոյան բեմադրեի։ Սերիալներից բացի հեռուստատեսության համար զվարճալի հաղորդում էի նկարահանում։ Այն կոչվում էր ժպտա։ Թաքնված տեսախցիկով փողոցում նկարահանվող դրվագներ էին։ Ի տարբերություն սերիալների, այդ գործից ես հաճույք էի ստանում։ Մի անգամ ինձ ասացին, որ այդ գործն անում եմ Լեոնիդ Ենգիբարովի ոճով։ Ինձ համար կոմպլիմենտ էր, քանի որ Ենգիբարովը իմ կուրքն է։ Այդ գործն էլ չէի կարող անվերջանել, քանի որ սյուժեները արդեն սպառվում էին։ Կարեն, հիշատակեցիք, որ հեռուստատեսության ու կինոյի ոլորտում առանց հայերի Ռուսաստանում ոչ մի հարց չի լուծվում։ Իսկ թատրոնի ռեժիսորների շրջանում ձեզանից բացի կայացած հաջողված հայեր կան։ Կան շատ տաղանդավոր հայ ռեժիսորներ կան Մոսկվայում, օրինակ Ռուզաննա Ներսիսյանը կամ Ռոբերտ Մանուկյանը, նաև Սերգեյ Գազարովը։ Դա այսօր, իսկ եթե խոսենք պատմության մասին, ապա պետք է տամ այնպիսի հռչակավոր անուններ, որոնց ողջ աշխարհը գիտի։ Ռուսական թատրոնը հնարավոր չէ պատկերացնել առանց հայերի։ Հայերի դերը ռուսական թատերական արվեստի զարգացման գործում իսկապես անգնահատելի է եղել։ Հայկական ծագում է ունեցել ռուս մեծ դրամատուրգ, ռեժիսոր, թատերական քննադատ Վլադիմիր Նիմիրովիչ Դանչենկոն, ով Ստանիսլավսկու հետ միասին համարվում է ժամանակակից ռուսական թատերական դպրոցի հայր հիմնադիրը։ Նրա նախնիները Յաղուբյան ազգանունն են կրել, Նիմիրովիչ Դանչենկոյի անունն է կրում Մոսկվայում լավագույն թատրոններից մեկը։ Մեծանուն ռեժիսոր էր Եվգենի Վախտանգովը, նա է հիմնել Մոսկվայում այժմ գործող հնագույն թատրոնը, այն հիմա իր անունն է կրում։ Մեր հայրենակիցը ապրել է ընդամենը 39 տարի, բայց հասցրել է ահռելի ներդրում ունենալ ռուսական թատերական արվեստի զարգացման գործում։ Վախտանգովի թատրոնում է իր կարիերան սկսել ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Ռուբեն Սիմոնովը։ Տարիներ անց նա դարձավ այդ թատրոնի գեղարվեստական ղեկավարը։ Սիմոնովը, ում իսկական ազգանունը Սիմոնյանց էր, ներկայացումներ է բեմադրել նաև մոսկովյան Բալշոյում ու Երևանի Սունդուկյանի անվան թատրոնում։ 1988 թվականին Մոսկվայում հիմնադրվեց Ռուբեն Սիմոնովի անվան թատրոնը, որի ղեկը ստանձնեց նրա որդին՝ ռեժիսոր ու դրամատուրգ Եվգենի Սիմոնովը։ ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Ռուբեն Աղամիրզյանը իր կարիերան Թբիլիսիում է սկսել։ Շարունակել է այն Քիշնևում, Մինսկում, Մոսկվայում, Լենինգրադում, Պրահայում, Բուդապեշտում։ 1969-ից մինչև 99 թվականը եղել է Լենինգրադի Կամիսարժևսկայի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավարը։
Արվեստագիտության դոկտոր Սերգեյ Մելքոնյանը կյանքի վերջին տարիները Միացյալ Նահանգներում է ապրել։ Այնտեղ ղեկավարել է Հոլիվուդի ռուսական տուն թատերական նախագիծը։ Մինչ այդ հայտնի էր դարձել մոսկովյան թատերական շրջանակներում։ Եղել է մայրաքաղաքի Արլեկին թատրոնի հիմնադիրն ու գլխավոր ռեժիսորը։ Խորհրդային Միության ժողովրդական արտիստ Արմեն Ջիգարխանյանը ավելի հայտնի է որպես դերասան, սակայն նա նաև հաջողված թատերական ռեժիսոր է։ 1996-ին նա հիմնադրել էր դրամատիկական թատրոնը, որը այժմ նրա անունն է կրում։ Կարեն, դուք աշխատել եք նաև Արմեն Ջիգարխանյանի թատրոնում։ Ինչպիսին է նա որպես ռեժիսոր։ Նոն ակտոր։ Գենիալ։ Նա դերասան է, մեծ դերասան, նրա հետ վաղուց եմ ծանոթ։ Երբ պատրաստվում էի Երևանից Մոսկվա մեկնել, Ստանիսլավսկու թատրոնի հայտնի դերասան Գրիգորովը նամակ գրեց Ջիգարխանյանին, ում հետ մտերիմ էր դեռ այն տարիներից, երբ Արմեն Բորիսովիչը Երևանի ռուսական թատրոնում էր խաղում։ Գրիգորովը Ջիգարխանյանին խնդրել էր, որ իմ հանդեպ ուշադիր լինի ու անհրաժեշտության դեպքում օժանդակի։ Այդ նամակը ինձ հետ տարա Մոսկվա ու փոխանցեցի Արմեն Բորիսովիչին, քանի որ օգնության կարիք չունեի։ Պարզապես զրուցեցինք, խոսեցինք կյանքի մասին ու բաժանվեցինք։ Տարիներ անց, երբ նա ստեղծեց իր թատրոնը, ես կրկին զանգահարեցի նրան։ Նա ինձ հիշեց ու ասաց. «Կարեն ջան, արի ինձ մոտ ու բեմադրիր, քեզ ամեն ինչով կօգնեմ»։ Այդպես ես գործի անցա Ջիգարխանյանի թատրոնում։ Նրա մոտ բեմադրեցի Մոլիերի պիեսներից մեկը։ Ջիգարխանյանի թատրոնի ինքնուրույն կյանքը սկսվեց իմ այդ բեմադրությամբ։ Հետո էլի մի քանի ներկայացում բեմադրեցի։ Արմեն Բորիսովիչը շատ էր սիրում թատրոնում արմատական փոփոխություններ կատարել։ Մեկ դերասանների կեսին գործից հանում էր, մեկ նորից էր ընդունում։ Ես լավ չէի պատկերացնում, թե ինչ է կատարվում։ Ժամանակ առ ժամանակ նա կրկին ինձ հրավիրում էր ու առաջարկում նոր բեմադրություններ անել։ Բայց տարբեր պատճառներով համագործակցությունը չէր ստացվում։ Պատճառներից մեկն էլ ձեզ քաչ ծանոթ Վիտալինան էր։ Ներողություն եմ խնդրում իր անունով ձեր հաղորդումը պղծելու համար։ Առիթ ունեցել եմ այդ տիկնոջ հետ ծանոթանալու։ Այո, տարօրինակ կերպար էր։ Կարեն, Մոսկվայում աշխատելու տարիներին Երևանի Ստանիսլավսկու անվան թատրոնի հետ համագործակցելու ցանկություն չէր առաջացել։ Չեն եղել Երևանում բեմադրություններ անելու առաջարկներ։ Գիտեք, ինձ մոտ միշտ էլ եղել է այդպիսի գաղափար, մտածում էի ոչ միայն Ստանիսլավսկու թատրոնի մասին, պարզապես ուզում էի մի բան բեմադրել հայրենիքում, բայց ոչ ոք չէր հրավիրում, ուր ասես հրավիրում էին բացի Երևանից։ Հրավերներ ունեցել եմ Չեխիայից, Միացյալ Նահանգներից, վերջերս հրավիրել էին Ղազախստանում բեմադրություն անելու, սիրով համաձայնեցի Ալմատիի ռուսական թատրոնում աշխատել։ Այդ թատրոնը իդեպ նույնպես մեր հայրենակիցն է ղեկավարում։ Այո, դուք ամեն ինչ գիտեք։ Ալմատիում զարմանում էին, որ Ղազախստանի ռուսական թատրոնը ինձ հրավիրել է համագործակցելու, իսկ Երևանի ռուսական թատրոնը ոչ։ Դե բայց ի վերջո հրավիրեցին, չէ՞։ Հիմա ձեզ որպես հայրենադարձ ընդունենք, կարող ենք համարել, որ դուք վերադարձել եք հայրենիք ու հաստատվելու եք այստեղ։ Գիտեք, աշխարհը այնքան փոքր է, ինձ դուր է գալիս, որ ես լինելով հայ, կարող եմ ինձ նաև մոլորակի մարդ համարել։ Ինչ է նշանակում հայրենադարձ։ Ես Երևանում բնակարան ունեմ։ Բնակարան ունեմ նաև Մոսկվայում։ Այդպիսի բնակարաններ կարող եմ ունենալ նաև այլ մայրաքաղաքներում։ Ես ռեժիսոր եմ, կապրեմ այնտեղ, ուր բեմադրելու առաջարկներ կունենամ։ Երևանից Մոսկվա հասնելու համար ընդամենը 2.5 ժամ է պետք։ Կարող եմ ապրել Երևանում, բայց աշխատել Մոսկվայում ու հակառակը։ 21-րդ դարում դա հեշտ է։ Ես կարողանում եմ դերասանների հետ շփվել ու հարցեր կարգավորել սոցիալական ցանցերի հեռախոսի միջոցով։ Եթե պետք է իմ ներկայությունը, նստում եմ ինքնաթիռ ու հաշված ժամեր անց գործի լծվում։ Այո, համաձայնել եմ ստանձնել Երևանի ռուսական թատրոնի ղեկավարությունը, բայց չեմ համարում, որ պարտավոր եմ սահմանափակել ուրիշ երկրներում ու քաղաքներում աշխատելու հնարավորությունս։ Ամեն դեպքում ինձ համար պատիվ է լինել Ստանիսլավսկու անվան թատրոնի գեղարվեստական ղեկավարը, մի թատրոնի, որը շատ հարուստ ավանդույթներ ունի։ Կոնստանտին Ստանիսլավսկու անվան Երևանի ռուսական դրամատիկական թատրոնը հիմնադրվել է 1937 թվականին։ Այն տեղավորվել էր 1929 թվականին կառուցված շինարարների ակումբում, ուր գործում է մինչ օրս։ Թատրոնի հիմնադրմանը մասնակցել են ականավոր ռեժիսորներ Արմեն Գուլակյանն ու Լևոն Քալանթարը։ Ստանիսլավսկու թատրոնում իր ստեղծագործական կարիերան էր սկսել ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Արմեն Ջիգարխանյանը։ 52 տարի շարունակ, 1965-ից մինչև 2017 թվականը, թատրոնը ղեկավարել է Հայաստանի ժողովրդական արտիստ Ալեքսանդր Գրիգորյանը։
1988-ին թատրոնը պարգևատրվել էր ժողովուրդների բարեկամության շքանշանով։ Հիմա էլ Երևանի ռուսական թատրոնը ակտիվ շրջագայում է Ռուսաստանում, արժանանալով ռուս քննադատների բարձր գնահատականների։ Թեև իր ռեպերտուարային քաղաքականության մեջ թատրոնը շեշտը դնում է ռուս դասականների ստեղծագործությունները բեմադրելու վրա, այն հաճախ անդրադառնում է նաև հայ դասականներին, ներկայացնելով Մուրացան, Շիրվանզադե, Սունդուկյան։ Մոսկվացի ռեժիսորի մուտքը թատրոն մեծ սպասելիքներ է արտնացրել թատերասերների շրջանում։ Ну вот ощущение того, что вы будете Կարեն, իսկ կա դիտակցություն, որ հիմա դուք ձեր տաղանդը ծառայեցնելու եք հայրենագիտներին։ Ձեր աշխատանքի արդյունքը սպառելու է ձեր մանկության ընկերը, հարևանները, հայրիկի նախկին աշխատակիցները։ Դա ինչ որ հատուկ բան տալիս է ձեզ։ Ոչ, ես այդպիսի բաների մասին չեմ մտածում։ Նման մտքերն անընդունելի են թատրոնում։ Ես պետք է անեմ այն, ինչ անում եմ ամենուր, անկախ նրանից, թե ով է հանդիսատեսը։ Եթե հանդիսատեսը հայրենակիցս է, նրա համար ավելի լավ պետք է աշխատեմ, քան օտարի համար։ Չի կարելի Երևանում մի շեշտադրությամբ մատուցել ներկայացումը, իսկ Մոսկվայում մեկ այլ։ Բայց ինչպես կարելի է հաշվի չառնել հանդիսատեսի ճաշակի տարբերությունը։ Կարծում եք, ես եկել եմ հանդիսատեսի պահանջները սպասարկելու։ Միթե այլ կերպ հնարավոր է։ Միթե արտիստն ու ռեժիսորը պարտավոր չեն սպասարկել հանդիսատեսին։ Բացառվում է։ Բայց եթե այդպես է կկործնեք ձեր մատուցած ծառայության սպառողին։ Այդ էր պակաս։ Էլ ինչ կուզեք։ Արդեն ասել եմ, որ պապս քահանա էր։ Ես կարող էի նրա գործը շարունակել, բայց դարձա ռեժիսոր, ըստ իս դա գրեթե նույնն է։ Եթե ցանկանայի ինչ-որ մեկին սպասարկել, կդառնայի ոչ թե ռեժիսոր, այլ մատուցող կամ ռեստորատոր։ Այսինքն ձեզ իրավունք եք վերապահում սովորեցնել, դաստիարակել, թելադրել հանդիսատեսին սեփական ճաշակը։ Ինչ-որ իմաստով այո, ճաշակս հատուկ չեմ թելադրելու, պարզապես անում եմ այն, ինչ ինձ դուր է գալիս։ Փորձը ցույց է տալիս, որ իմ արածը շատերին է դուր գալիս։ Այդ մարդկանց համար էլ աշխատում եմ, իսկ նա ում դուր չի գալիս, թող թատրոնի կողքով անցնի։ Ես հաստատ չեմ հարցնելու նրանից, թե ինչ է ուզում, ու չեմ մատուցելու այն, ինչ նա կպատվիրի։ Եթե արածս պահանջարկ չունենա, պարզապես կգնամ ուրիշ թատրոն, ուրիշ քաղաք, ու ինձ կհասկանան։ Հաճախ մարդը ինքը չի գիտակցում, թե իր ուզածն ինչ է։ Նա թատրոն է գալիս, որ իրեն զարմացնեն, ես հենց այդ զարմացնելու արվեստին եմ ծառայում, կաշխատեմ զարմացնել հայ հանդիսատեսին։ Կարեն, որքան էլ փոքր լինի մեր մոլորակը, որքան էլ թափանցիկ լինեն պետական սահմանները, ես այնուամենայնիվ շատ եմ ուզում, որ բոլոր երևանցիները միշտ մնան երևանցի։ Հենց դա եմ ձեզ մաղթում, զարմացրեք առաջին հերթին ձեր հայրենակիցներին։ Չմոռանամ իմ ավանդական նվերի մասին։ Սա 15 տարվա բացառիկ արցախյան կոնյակ է, որը մադատով ընկերությունը հնեցրել է հատուկ մեր հաղորդաշարի հերոսների համար։ Այն կոչվում է Աշխարհի հայերը, ընդամենը 42 շիշ, դուք դրանցից 18-րդի տերն եք լինելու, կնշեք պրեմիերայի հաջողությունը։ Հրաշալի է, վախենում չդիմանամ մինչև պրեմիերան։